տենչ հայտարարություններին, չնայած օգոստոսին խաղաղության համաձայնագիրը նախաստորագրվեց, բայց նա չի դադարում տարածքային պահանջներ ներկայացնել Հայաստանի Հանրապետությանը եւ այդ հռետորաբանությունը շարունակվում է։ Այդ խաղաղության համաձայնագիր ստորագրելը կամ նախաստորագրելը դա միայն Նիկոլի համար էր կուտ, կերակուր, որ Նիկոլն էլ գա իր ընտրողներին, այսպես ասած, այդ կուտը փոխանցի նրան, նրանց կերակրի, մտածելով հանդերձ, որ Ալիևը կդիմանա, ինքը կընտրվի, այսպես ասած, այդ խաղաղության կերակրով ինքը կընտրվի, դրանց հետո կանի այն, ինչ Ալիևը պահանջում է։ Բայց քանի որ Ալիևը համբերատար չի, դրա համար սկսեց շարունակել տարածքային պահանջները Հայաստանից։ Էլի է ասում խաղաղություն, խաղաղություն ես ուզում։ Հա, Նիկոլ, խաղաղություն, բայց էս պետքա տաս, էս պետքա տաս, էս պետքա տաս, ամեն ինչը պետքա տաս։ Խաղաղություն բառն է քեզ հետաքրքրում։ Այդ խաղաղություն բառը օգտագործի ինչքան ուզում ես, բայց պետքա դու ամեն անգամ իմ պահանջից հետո կապիտուլյացիայի ենթարկվես։ Նսեմանաս եւ ինքը ըստ էության շարունակում է արդեն բոլոր բլոգերները այլազգի ասում են, որ սա արդեն անթույլատրելի է, որ հաղթանակած պետությունը շարունակում է պարբերաբար նսեմացնել, նսեմացնել, նսեմացնել։ Օրինակ են բերում, որ Ռուսաստանը երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթեց, բայց ինքը գերմանացի ժողովրդին չնսեմացրեց։ Նրա պայքարը Հիտլերի, ֆաշիզմի դեմ էր եւ այլն։ Ընդհակառակ գերմանացիները փորձեց ստեղծել ինչ որ նոր պետություն, նոր հարաբերություններ, խաղաղություն եւ այլ եւ այլ։ Ալիևը չէ, Ալիևի կռիվը հայ գենի դեմ է, հայ էության դեմ է։ Դա անպայքարի շարունակությունը, որ դարերով մղվել է մեր դեմ։ Գիտեք, եթե Նիկոլը ուզում է պատմական հիշողությունը ջնջել, իսկ Հրանտ Մաթևոսյանը ասել է, ով չունի պատմական հիշողություն եւ խոսքը վերաբերում է անասուններին, որոնք չունեն հիշողություն, հա, սա գործ ունենք նման մի դեպքի հետ, եւ որը խաբում է ժողովրդին, խաբում է ժողովրդին, ժողովուրդը, որը կերակրվում է սին պատրանքներով խաղաղության մասին, դա դառնում է ցեղասպանության մատերիալ, հասկանում եք։ Մի անգամ մենք դրա միջով անցանք, էլի կարող է այնտեղ երիտթուրքերի հետ պարլամենտում նստող կամ նարդի խաղացողներ կային, որոնք կարող էին ասել, չգիտեմ ինչեր, որ դա այդպես չի լինի, բայց եղավ, չէ՞, այդպես եղավ։ Հիմա էլ ամեն ինչը հնարավոր է որ լինի։ Ես կարծում եմ, որ դուք պետք է անցնեք ձեր բուն գործին։ Շնորհակալություն։